Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունիսի 15։ Այս բաները գրեցի ձեզ, որպեսզի իմանաք, որ դուք Աստծո որդու անվանը հավատացողներդ հավիտենական կյանք ունեք։ Առաջին Հովհաննես 5:13 խոսք։ Ավետարանի ճշմարտության մասին տրված բոլոր վկայությունները մեզ պարտավորեցնում են հավատալ Աստծո որդու անվանը։ Հավատացյալները ավետարանի ուխտի մեջ արդեն իսկ ունեն հավիտենական կյանքի խոստումն ու վստահությունը, ուստի եկեք երախտապարտ սրտով ընդունենք Սուրբ Գրքի վկայությունը։ Եկեք միշտ նախանձախնդիր լինենք Տիրոջ գործում, հաստատ իմանալով, որ Տիրոջ համար կատարված ոչ մի աշխատանք զուր չէ։ Քրիստոսը մեզ կանչում է իր մոտ գալու ամեն իրավիճակում, մեր բոլոր աղոթքներով, խնդրանքներով ու կարիքներով, նույնիսկ երբ դեռ պայքարում ենք մեզ շրջապատող և մեզ ճնշող մեղքի դեմ։ Մեր բոլոր աղոթքները պետք է բարձրանան Աստծուն նրա սուրբ կամքին հնազանդ հոգով։ Որոշ դեպքերում նրանք շուտ են պատասխանվում, իսկ երբեմն պատասխանվում են այլ կերպ, մեզ տալով ոչ թե այն, ինչ խնդրել ենք, այլ այն, ինչ լավագույնն է մեզ համար։ Եվ ինչպես աղոթում ենք մեր սեփական կարիքների համար, այնպես էլ պարտավոր ենք բարեխոսել ուրիշների համար։ Կան մեղքեր, որոնք պատերազմում են հոգու մեջ եղած հոգևոր կյանքի և վերին կյանքի դեմ։ Մենք չենք կարող խնդրել, որ համառորեն չապաշխարող և անհավատ մարդկանց մեղքերը ներվեն, քանի դեռ նրանք մնում են իրենց անհնազանդության մեջ։ Չէ՞ որ մեղքերի ներումն ու Աստծո ողորմությունը կապված են ապաշխարության և հավատքի հետ։ Սակայն մենք կարող ենք և պարտավոր ենք աղոթել, որ նրանք ապաշխարեն, հավատան Քրիստոսին և այդպիսով արժանանան փրկարար շնորհներին։ Թող որ մեր աղոթքները ներառեն ոչ միայն մեր սեփական կարիքները, այլև ուրիշների հոգևոր բարօրությունը։ Խնդրենք Տիրոջը ներել ընկածներին, վերականգնել մոլորվածներին, զորացնել փորձվողներին և մխիթարել տառապյալներին։ Եվ եկեք անկեղծորեն շնորհակալ լինենք, որ չկա այնպիսի մեղք, որի համար անկեղծ ապաշխարող մարդը դատապարտված լինի մահվան, քանզի Քրիստոսի արյունը զորավոր է մաքրել ամեն մեկին ամեն մեղքից։